Պարտական սահմանափակումները չեն վերաբերվում գյուղատնտեսական աշխատանքներին եւ անկախ ստացված իրավիճակից մեր հիմնական տնտեսության մասը այդ պահին կարծում կազմում է հենց գյուղատնտեսությունը եւ արմավիրի մարզը շատ մեծ ու կարեւոր աշխատանք ունի անելու այս ուղղությամբ։ Հետեւաբար անկախ ստացված իրավիճակից եղանակային պայմանները հնարավորություն են տալիս մեզ, որպեսզի մենք ոռոգման սեզոնին ընդառաջ կամ գյուղատնտեսական աշխատանքներին ընդառաջ անենք բոլոր հնարավոր աշխատանքները, որպեսզի բարձրացնենք հետագա մարտահրավերը։ Մարզում գործող ունենք հակահամաճարակային շտաբ, որի անդամներն են հանդիսանում մարզի ուժային կառույցների ղեկավարները, մարզպետարանի համապատասխան վարչությունների ղեկավարները եւ շկայի կենտրոնի ղեկավարները եւ իհարկե համայնքի ղեկավարները եւ հենց համայնքի ղեկավարների միջոցով որտում ենք այս աշխատանքը տանել, որպեսզի գյուղատնտեսական աշխատանքների ընթացքում հնարավորինս զերծ մնանք կուտակումներից կամ օտ աշխատանքներից։ Այս պահին 100% աշխատանքները շարունակվում են, ընդհանրում են միակ ռիսկը, որ մենք ունենք այս ընթացքում, դա ցերտահարությունը, որը բարեբախտաբար կարծում եմ, թե մենք դեռ անցանք եւ առաջիկան նման դրսիքը չենք ունենա։ Ամեն դեպքում վերահսկում ենք, մոնիտորինգ անում ենք, որպեսզի հասկանանք, թե ցերտահարությունից հետո ինչ հետևանքներ ունեցել։ Կարող է դրա համար որոշակի ժամանակ հատված պետք է ասել, որպեսզի հստակ ցուցանիշներ ունենանք։